Հասկանում ես, ինչի, որովհետեւ դա նորմալ երկիր է, նորմալ իշխանությունն է, այդ նորմալ իշխանությունը կարողանում է տնտեսական այնպիսի զարգացում ապահովի, մեզանից իրանք մոտավորապես երկու անգամ ավելի մեծ տնտեսական աճ են ունեցել, քան մենք անցյալ տարի։ IMF-ի տվյալներով մենք ունեցել ենք, նու, երկու անգամ չէ, 50%-ով։ Մենք ունեցել ենք 4-8%, չնայած սրանք ասում են, չգիտեմ ինչի 7%։ Իրանք ունեցել են 7-2%։ Փաստ, ուղիղ 50% ավելի բարձր։ IMF-ի տվյալները բացեք, բոլդոմետրը կտեսնեք։ Ես մի քանի անգամ ձեզ ցույց եմ տվել։ Ինչ եմ ուզում ասեմ, որ ճիշտ տնտեսական քաղաքականության արդյունքում ի վերջո մարդկանց կենսամակարդակը կարելի է բարձրացնել տնտեսական զարգացման ճանապարհով։ Շատ լավ։ Կարող է վերջում իսկապես բախվենք նրան, որ Նիկոլը մնա մենակ է իր մի ավտոբուս թափառաշրջիկների հետ։ Այդպես է լինելու է։ Այդպես է լինելու է։ Նիկոլը գնաց մենակ կամ Նիկոլը գնաց իր մի ավտոբուս թափառաշրջիկ ժողովրդի հետ։ Շնորհակալություն։